Շնորհակալություն, պարոն Աղաջանյան։ Տեսեք, այս պահի դրությամբ կան ձեռնարկություններ, կան արտադրողներ ռազմաարդյունաբերական համալիրի, որոնք գտնվում են կառավարության այս ցանկի մեջ, կարիք ունեն նմանատիպ զենք զինամթերքի որոշակի ռազմական նշանակության ապրանքների ստացման։ Եթե սա նաև ցույց է տալիս այս հրատապ ռեժիմը մեր վերաբերմունքը ռազմաարդյունաբերական համալիրի նկատմամբ։ Սրանով նաև մենք շատ ենք կարևորում, որ ռազմաարդյունաբերական համալիրի զարգացումը մեր երկրի ռազմավարական նպատակներից մեկն է։ Դրա համար հրատապ ենք անում։ Այս պահի դրությամբ, եթե անգամ մի ձեռնարկություն ինչ որ մի իրի արտադրանքի կարիք ունի, եւ դա հնարավոր է իրականացնել մեկ օր շուտ, կարծում եմ, որ դա պետք է անենք։ Ունեք արձագանք, պարոն Աղաջանյան։ Հաջորդ հարցս բովանդակային կլինի, երևի արդեն բովանդակային քննարկման ժամանակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Մտքերի փոխանակություն։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այժմ քվեարկում ենք այս որոշման նախագիծը։ Քվեարկության է դրվում 2025 թվականի մայիսի 15-ին ժամը 11-ին գումարված Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի արտահերթ նիստի օրակարգային հարցի քննարկման հատուկ ընթացակարգի մասին Ազգային Ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։